Բոլոր երեք շուկաներում, թե դիմակ, թե ձեռնոց, թե ալկոգել, ուսումնասիրությունները շարունակվում են բժշկական կամ պաշտպանիչ դիմակների շուկայում և լատեքսի տրինիտրիլի ձեռնոցների շուկայում մենք հարուցված վարույթներ։ Առաջին լսումը տեղի է ունեցել, հիմա նորից տեղեկատվություն են տնտեսված սուբյեկտներ ներկայացնելու, կարծում եմ մոտ ժամանակներս արդեն վարույթի ավարտը տեղի կունենա և կհայտնենք ձեզ։ Հա, դրա հիմա վրա է հարուցվել, որովհետև նկատել ենք որոշակի գնի բարձացում և այդ բարձացման հիմա վրա գերիշխու դիրքի չարաշահման փաստի ուժով հարուցել ենք վարույթ։ 300 դրամով չէ, մենք այդ ժամանակատվածը, որը դիտարկում ենք, 220 դրամի կարգի եղել, խոշոր դեղատն այնց հանցերում ենք նայում, մենք նայում ենք ամբողջ շղթան, էլի Հայաստան ինչքանով է ներմուծվում, ինչքանով է մեծածախ վաճարք իրականացվում և որքանով է մանրածախ վաճարք իրականացվում, բայց մի բան հստակ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում չկա դեպք, երբ որ 20 դրամով դիմակ ներմուծված լինի և վաճառված լինի 200 դրամով, այսինքն հաշվի առնելով աշխարհում տեղ ունեցող դիֆիցիտը դիմակների, Հայաստան ներգրվել է մոտ 10 անգամ բարձր գնով դիմակ, դա ամբողջ աշխարհում, ես խոսացել եմ նաև Ռուսաստանի Դաշնություն, ԵԱՏՄ մյուս երկրներ, նույն վիճակը այնտեղ է տիրում, ընդ որում այս պահին Հայաստանում դիմակները որոշակի քայլեր ձեռնարկեցին, գինը բավական իջել է, տեսակ նաև մետրոպոլյան տեխնիկայարաններում ավտոմատ համակարգի ապարատների միջոցով 200 դրամով է վաճառվում, այսինքն 1 դիմակը 100 դրամ, բայց ինչևէ անկախ ամեն ինչից մենք ասել ենք, որ անպայման կնայենք, հասկանանք արդյոք մարժաների փոփոխություն տեղի ունեցել թե չէ, և արդյոք դրանք արդարացված են թե ոչ։ Պատասխանը կարծում եմ մոտ ժամանակներս կլինի, և եթե մենք գտնենք, որ տնտեսվարունները չարաշահել են այս իրավիճակում իրենց ունեցած դիրքը, ապա նա պատասխանություն կենթարկվի։ Իսկ շուկայում այլ ապրանքների հետ կապված նման դեպքերներ, հաշվառելով նաև ծանրաբեռնվածություն այդ կորոնավիրուսի հետ կապված, հա, որ այս դիմակներ և այլ պայմաններ շեղված է, կա այլ տնտեսվարուններ, որ օգտվել են առիթից։ Ես այս պահին չեմ կարող ասել, կա թե չկա, որտե վարույթները ցույց կտան, բայց կան հարուցված վարույթներ մի շարք ապրանքային շուկաներում, դա ձետն է, հավիբուտն է, նաև որոշակի գործընթաց ենք սկսել շաքարի շուկան, բայց ընդեղ հակառակ պրոցեսներ տեղի ունեցել, գնի նվազում կար, որը էլ գնահատել ենք ոչ այդքան համաչափ, Կարաքի ապրանքային շուկայում ևս ունենք հարուցված գործ, բայց այդ գնի բարձրացման հետ կապված չի, այլ երևույթ է։ Եթե դուք նայեք, մենք 44 ապրանքային շուկայ ենք ուսումնասիրել, և բացի մի քանի ապրանքներից ցիտրուսային մրգեր, ինդիր կամ կոճապղպեղ և դիմակներում տենց այլ բարձրացումներ չի նկատվել ժամանակահատվածում, այսինքն բացի դոլարի ինքնարժեքի այդ կուրսի տատանումից և որոշակի ճանապարհածախսի թանկացում, որը շատ փոքր ազդեցություն թողեց, գների իրական բարձրացում չեղան, որում նույն առաջին սպառողական ապրանքներում, եթե նկատում եք, գների նվազում կա, որում եթե համատում ենք 10-15 թվականի հետ կապված, այդ նվազումը բավականին ակնհայտ է։ Ոչ, այս պահին որևէ դեֆիցիտ չկա, և էլի որևէ խանութում, դարակաշարներում դատարկություն տեղի չունեցավ, միակ խնդիրը մի պահ եղավ կոճապղպեղը, դա շատ հասկանալի բացատրելի բան, որ կոճապղպեղի սպառում ուղղակի Հայաստանում շատ փոքր քանակ է, բնակչությունը մեծ գնում կատարեց մի անգամից, և ուղղակի սպառվեց, դրամարեր այդ խնդիրը, մինչև նոր ներկրում տեղի ունեցավ, և սկզբնական էտապում կար դիֆիցիտ դիմակների հետ կապված, էլի դա ամբողջ աշխարհում տիրող խնդիր, որովհետև հիմնական արտահանող երկրները, որտեղ Հայաստանը ներմուծում են իրականացում, ուղղակի չէին արտահանում, որտեղ ներքին սպառման խնդիր ունեին։ Եվ թեստերի հետ կապված, քանի որ մասնավոր հիվանդանոցներն ևս սկսել են թեստավորում իրականացնել, այս մասով դուք ուշադրություն արժանացնելու անհրաժեշտություն տեսնում եք, եւ կարող է այստեղ խնդիրներ առաջանալ, թե ոչ։ Եթե չեմ սխալվում, թեստերը արտադրվում են այս պահին Հայաստանի Հանրապետությունը ներկրվում են պետության կողմից, այս պահին մենք որևէ ուսումնասիրություն չենք կատարել, որ դրա անհրաժեշտություն ուղղակի չկա, որովհետև միայն պետությունները իրականացնում, թեստավորում, եթե հիմա մասնավորը սկսեն և անհրաժեշտություն լինի որոշակի գների հսկողություն իրականացնեն կամ չարաշահումների կանխման խնդիրներ լուծել, ապա դրանք անպայման կանենք, բայց այս պահին նման ազդակ խնդիր չի եղել։ Մեր խնդիրը, որպեսզի կարողանանք
մոտ ժամանակներս մի քանի շուկայում ավարտենք մեր վերլուծությունները եւ դրա արդյունքը տեսնենք, այս պահին գրեթե 4 գործ ավարտել ենք, շուտով կհրապարակենք, մնացած շուկաները եւս մոտ 1 ամսվա ընթացքում ամբողջությամբ կհրապարակենք։